1994-ի այս օրերին Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաքը ենթարկվում է ադրբեջանական ավիացիայի գրոհներին, քաղաքն այլևս հասանելի չէ հակառակորդի ցամաքային գնդակոծություններին։ Նույնիսկ Ռուսաստանի նախագահի հատուկ բանագնացի կոնֆլիկտի հաղթարման նոր ծրագրով այցը Ստեփանակերտ չի խոչընդոտում ադրբեջանցիներին։ Ночью мы слышали шум самолётов в воздухе. Вы это слышали? Да, я слышал. Воздушные бомбардировки, тем более бомбардировки населённых пунктов неприемлемы. Это является нарушением элементарных норм международного гуманитарного права в вооруженных конфликтах. Ночные бомбардировки в очередной раз подтверждают, что наше недоверие к властям Азербайджана не безосновательно. Я думаю, что Азербайджан попытается сорвать подписание этого соглашения. Փորձում են մարդիկ ապագա պարլամենտը ձևավորել իրենց հարմար ձևով, ես դրա մասին հիմա կասեմ, որը վերջին շանսն է նախկին իշխանությունների վերակենդանացման համար։ Սխեման հետևյալն է. ապագա խորհրդանում ունենալ մեծամասնություն, պաշտոնանք անել Հանրապետության գործող նախագահին պարլամենտի 2/3 միջոցով, ձևավորել նոր կառավարություն և վերակենդանացնել նախկին ռեժիմը։ Վիկտոր Դալաքյանն այս մասին խոսում է ընտրական օրենսգրքի քննարկումների շրջանակներում, կանանց ՀԿ-ները նրան հրավիրել են հասկանալու, թե կանայք ինչ հնարավորություններ ունեն նոր խորհրդարանում հայտնվելու։ Կանանց համար տեղ կգտնվի, վստահեցնում է երկրապահ դարձած Դալաքյանը։ Իշխանում եմ հետևից ծամոթաթետալ, հայրի կամոթ չի, վայր, հետին ես ջետին մտնեմ լավական ծամբրնը։ Թոշակարումները 2000-ի այս օրերին սարսափած են, էլեկտրատրանսպորտը վերանում է, նրանք անվճար էին օգտվում էլեկտրատրանսպորտից։ Եթե չաշխատի, ուրեմն մենք պետք է արդեն նստենք տունել, դուր չկարողանանք։ Այս տրանսպորտն այսօր աշխատում է վնասով, էներգետիկներին պարտք է 200 միլիոն դրամ։ Բյուջեին 300 միլիոն դրամ պետք է տարվոր թոշակարումներն օգտվեին հիշյալ տրանսպորտից։ 2000 թվականի վերջին նախագծով, բյուջեի վերջին նախագծով հանված են այդ 200-300 միլիոնները, թե էլեկտրոտրանսպորտին հատկացվելիք սուբսիդիան և թե ապրանքներից օգտվող ուղևորների վնասների փոխհատուցման 300 միլիոն գումարը։ Մինչև հարցի վերջնական լուծումը թոշակառուներն այնուամենայնիվ 300 դրամ են վճարում մշտական երթևեկության տոմսի համար, որը գուցե նրանց շատ շուտով պետք չգա։ Դա չի կարելի ժողովրդի հետ վերաբերել, մեծերի հետ, մեծերին չի կարելի։ Բոլորն է պետք է մեծանան, մեր օրը ընկնեն, էլի մանավանդես վատ պայմաններում։ 2000-ի այս օրերին չեչենական հակամարտության պատճառով ռուսներն ուժեղացրել են Հայաստանի սահմանի պաշտպանությունը, Հայաստանը հոգում է սահմանի պաշտպանության ծախսերի 50%-ը։ Ռուս զինվորների աշխատավարձի վճարումը ռուսական կողմին է, ստիպված էին։ С августа прошлого года жизненный уровень наших офицеров, прапорщиков снизился где-то в 6 раз. 2000-ի հունվարի 27-ի դրությամբ Երևանի շտապօգնության կայանը մեքենաների համար այլևս վառելիք չունի։ Շտապօգնության ծառայությունը չի ֆինանսավորվել արդեն 4 ամիս է։ Ըստ այս մարդու, այս 4 ամսում բժիշկներն իրենք են ձեռք բերել վառելանյութ հիվանդի մոտ հասնելու համար։ Դրան է սահման կա, չափ կա։ Ոչ ծանր վիճակում գտնվող հիվանդներին բժիշկները գրեթե չեն այցելում, խորհուրդներ են տալիս հեռախոսով, մեկնում են, եթե հիվանդի հարազատը պատրաստ է մեքենան ապահովել վառելիքով։ Միակ բենզալացակայանին, որից օգտվել են, ծառայությունը պարտք է 25 միլիոն դրամ։ Մենք պետության խնդիրները լավ հասկանում ենք, բայց մենք չենք կարող այդ, ոնց որ ասած, այդ խնդիրների վրա խաղանք ժողովրդի առողջության հետ։ Փակ շղթա, հայմամուլը պարտք է թերթերին, թերթերը պարտք է հրատարակչություններին, վերջիններս էլ էներգետիկներին։ Հայմամուլի տնօրենն ասում է, որ միայն 30 միլիոն դրամ պարտք են բյուջետային հիմնարկները։ Մարզերը, իդեմս մարզպետարաններին և իրենց ենթակայության տակ գտնվող բյուջետային այլ կազմակերպությունների, իսկ Երևանում հիմնականում բոլոր նախարարությունները և գերատեսչությունները։ Չնայած դրան, հայմամուլը պարտք չէ ոչ հարկային մարմիններին, ոչ էլ կենսաթոշակային հիմնադրամին, բայց թերթերին պարտք է։ Եղել է հայմամուլի պարտքը շուրջ 150 միլիոն, մնում է այսօր շուրջ 150 միլիոն։ ԱՆԻ-ի կոմունիստները 2001-ի այս օրերին դժգոհ են Հայաստանի Կոմկուսի ղեկավարությունից, սակայն երեխաներին դա չի խանգարի։ Մեր խորին հարգանքն ու երախտագիտությունը հայտնելով ձեզ, մեր պատասխանատվությունն ենք հայտնում հետագայում եւ ընդմիշտ լծվելու եւ ակտիվ մասնակցություն ցուցաբերելու կոմունիստական կուսակցության արտար պայքարի գործին։ 2001-ի հունվարի 27-ին Հայաստանում սկսվում են շոտլանդական մշակույթի օրերը, այս օրերին աշխարհը նշում է շոտլանդացի բանաստեղծ Ռոբերտ Բյորնսի ծննդյան 245-ամյակը և այդ առիթով պարկապզուկ նվագողի այցն իրադարձություն է։ Շոտլանդացիներն այս օրերին խմում են մեծ քանակի վիսկի։
2011-ի հունվարի 27-ին Սերժ Սարգսյանը Էխո Մոսկվայի ռադիոկանալին տված հարցազրույցում ազատագրված տարածքները համարում է ադրբեջանական հող։ Это несколько районов Азербайджана, которые граничат с Карабахом։ Սարգսյանը նաև անդրադառնում է այն թեմային, թե ինչու Հայաստանը չի ճանաչում Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Почему не признавать Нагорно-Карабахскую республику? А потому что это будет последним шагом. Признание Нагорного Карабаха будет, если Азербайджан начнет боевые действия. Ժիրայր Սեֆիլյանն անմիջապես է արձագանքում Սարգսյանի այն մտքին, որ ազատագրված տարածքներն ադրբեջանական հողեր են։ Եթե Սերժ Սարգսյանները մինչ օրս իրենց համար ստալինյան գծած լղիմի քարտեզը իրենց համար հոգեար ազատ է, դա միայն իրենց էությունն է բացահայտում։ Նույն օրը Սերժ Սարգսյանն իր նստավայրի մոտ ճաղերի արանքից զրուցում է բանակում խաղաղ պայմաններում զոհված զինվորների ծնողների հետ։ Պաշտպանության փոխնախարար Վլադիմիր Գասպարյանը հանձնարարական է ստանում զբաղվել նրանց պահանջներով։ Աստվածավը կա, չի կարող լինել և չի հանդուրժվի ոչ մի արյան լափելու դեպք։ Սպանվածների հարազատները Սերժ Սարգսյանին չեն հավատում։ Դեռևս այն ժամանակ, երբ որ ինքը պաշտպանության նախարար էր, դիմել եմ, ոչ մի անգամ ընդունելություն չեմ ստացել։ Ես այսօր ունեմ երախոս գերեզմանը, բայց մահվան պատճառ չունեմ, ինչու, այդ ինչուների պատասխանը ով է տալու, մեր գլխավոր գերագույն հրամանատարը, թող պատասխանի։